երեք տեսել եք, հարցակվել են ուղակի, երևի բացել էին, որ 10 էշելոնով կանգնած իրենց հրամանը չեն կարողացել կատարել, հիմա էլ են բարկանում, անշուշտ որ լսում են, բայց ոչինչ, խաղաղությունը լավ բան է։ Ուրեմն հարցակվել են տղաների վրա, ին պատճառով իրենց երևի ամենավերջին աստիճանի այսպես վայրագությամբ վնասվածքներ հասցրել, և մեր գաղքը այսօր որոշ այդ բարկության ուսմունքի մեջ անթույլատրելի վարկա դրսևորել արի։ Հիմա հրավիրել ենք իրեն, որպեսզի հանրային կերպով նաև անդրադառնա խնդրին, որի համար շատ ուրախ եմ, որովհետև ինքնը նախաձեռնել դա անելը, մեզանից ոչ մեկ ոչ ասել է, ոչ պարտադրել, բայց երևույթը մեզ համար, այո, հասկանալով հանդերձ, թե մարդուն ինչ աստիճանի կարող են հասցնել, մինչև 20 աստիճան շաքարն են բարձրացել, կարող են մահանալ դեպքում, բայց այդուհանդերձ անդրադարձել է, և ես հրավիրում եմ, որպեսզի ինքը իր նախաձեռնությունը դրսևորի։ Բարի երեկո, սիրելի հայրագիստներ, սրբազան հայր, իսկապես շատ դժվար է սրբազան հորից հետո ինչ-որ խոսքով հանդես գալ, բայց այսօր ես լրատվական միջոցներում ունեցել եմ որոշակի ելույթ, հարցերի պատասխանել, ներկայացրել եմ երեկվա կատարվածը, որտեղ վերջում թույլ եմ տվել մի անթույլատրելի բան, որ այդքան էլ չեմ հավարում վտանգավորության աստիճանով, բայց հարությունից, աղջիկներից, մեր մամաներից, մեր տատիկներից ու քույրերից ներողություն խնդրում նման պարամետրեր օգտագործելու համար։ Անկեղծ եմ ասում, դա եղել է պահի ազդեցություն, պորտքում, բայց սիրելի ներկաներ, սիրելի հայեր, ես հայ եմ, ես հայ տղա եմ, իմ նման հազարավորներ կան, ովքեր հայրենասեր, ում համար Արցախը երբեք չի կարող լինել Ադրբեջան, ում համար երբեք Կիրանցը, Ոսկեպարը, Աղանիցը և մեր սահմանամերձ մյուս գյուղերը չեն կարող լինել թշնամական։ Եվ հիմա վերահաստատում եմ ասածս, այն մարդը, ում լեզուն չորանալով պտտում է, որ ադրբեջանական են մեր սրբավայրերը, ովքեր ուրանում են մեր հերոսների թափած այրունը, հերոսների այրամ գծած սահմանները, ուղղակի ինձ համար թշնամի են, անընդունելի են, հակահայ են, հայ չեն, թուրք են, ամենավերջին ստորահարածներն են։ Եվս մեկ անգամ ձեզ բոլորից ներառվանություն եմ հայտնում, ու եվս մեկ անգամ ասում, որ մենք եղել ենք, կանք ու պետք է լինենք, մեր սկզբունքը մեկն է, ապրել, արարել և լինել, և հիշենք, որ մեր փրկությունը միշտ եկել է եկեղեցուց, դեռևս Ձիրավի ճակատամարտից 371 թվական, Ավարայրի ճակատամարտ 451 թվական, Գևորգ 5-րդ 2020 թվական 44-օրյա պատերազմ, և այն, որ այսօր մեր շարժումը սրբազան է, ոչ թե հանուն սրբազանի, և ուրեմն սիրելի հայրենակիցներ, հայ, Հայաստան, հայրենիք ու Աստված, հայ, Հայաստան, հայրենիք ու Աստված, հայ, Հայաստան, հայրենիք ու Աստված, շնորհակալ եմ։